Պարոն Յոնսյանը ներկայացրեց խախտումների, այսպես կոչված տեսականին եւ նաեւ խախտումների տարածվածության վերաբերյալ տոկոսային թվերը, որոնք վերաբերվում են դիտարկված տեղամասերի։ Իհարկե այդ խախտումների ծավալը նկատի ունենք ոչ թե տարածվածությունը, այլ ինտենսիվությունը, ասենք նույն տեղամասում դրանց կրկնությունը կամ շարունակականությունը, դա մեկ այլ հանգամանք է եւ պետք է արձանագրենք, որ մենք խոսում ենք տարածվածության մասին, դա մեկ այլ բան է, իսկ ինտենսիվությունը կամ խախտման հաճախականությունը մեկ այլ բան, եւ քաշվի առնելով, որ այդ նշված խախտումները վերացվել են մեծամասամբ, այսինքն ֆիքսվել է, որ խախտում է, եւ դրա ֆիքսում ենք, բայց նաեւ երբ որ բողոքարկվելա դիտորդի կողմից կամ հարցը բարձրացվելա, դրանք դադարեցվել են, բայց մենք սրանով ուզում ենք ցույց տանք, թե ինչպիսի վարքագիծ են դրսևորել ընտրական հանձնաժողովները եւ ընտրության սուբյեկտները, նկատում եմ թեկնածուները, նրանց աչակիցներ, եթե համեմատենք տեղական ինքնակառավարման մարմինների նախորդ երկու ընտրությունների, ապա ես պետք է արձանագրեմ, որ այս ընտրությունների ժամանակ խախտումների տեսականին շատ ավելի մեծացել է, նկատում եմ տարածվածությունը։ Մի կարևոր հանգամանք կուզենայի, որպեսզի հաշվի առնվեր, հա, գնահատման տեսակետից, որովհետև գիտեմ, այս քաղաքական նպատակը հարմարությամբ են նաև վերաբերվում տեղեկություններին։ Այս ընտրությունների ժամանակ, ուրեմն, ընդգրկված ընտրողների թիվը կազմել է մոտ 1.112.000 ընտրող, այսինքն սա Հայաստանի ընտրական ցուցակում, հա, համազգային ընտրական ցուցակի մոտ կեսն է կազմում, 2 միլիոն, երևի թե 2.5 միլիոն է, 1.112.000 ընտրողներ կազմող, հա, բնակավայրերում է այս, ուրեմն, քվեարկությունը տեղի ունեցել, բավական մեծ, ուրեմն, ընտրազանգված է ներգրաված եղել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, մենք դիտարկել ենք մոտ 13-14%-ը, բայց մենք գտնում ենք, որ եւ մեր եզակացության մեջ, իհարկե, սա նախնական եզակացությունը, ամփոփը մի քիչ ավելի ուշ գտանք, որ ընտրական հանձնաժողովների կողմից, ընտրական գործընթացի կազմակերպման, օրենսդրության իմացության հետ կապված հարցերը դեռևս մենք են օրենքով բանը օրակարգում, այս անգամ փորձեցին առանձին դեպքերում վարչական ռեսուրսները օգտագործել նաև մարդկանց անձանց, առանձին մարդկանց կարծիքի արտահայտման վրա, եւ մասնավորապես ասենք Վանաձորում տեսակ, որ ուրեմն բժշկական կենտրոնի բժիշկը ազատվեց, կապ չունի պատճառները, խնդիրն է, որ դա համընկավ հենց նախընտրական փուլում, շատ տարօրինակ էր առանձին տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, ասենք համայնքի ղեկավարի կողմից, բյուջեի հաշվին սոցիալական օգնությունների բաշխում, նույնիսկ համայնքի ղեկավարներից մեկը գրել էր, որ չեղյալ է հայտարարում մինչ այդ տրված սոցիալական օգնությունը, քանի որ ընտրությունների ժամանակ կարող է դա ընկալվել որպես ընտրակաշարք, այդ արտահայտությունն էր նույնիսկ իր որոշման մեջ բան արել, հա։ Ինչն է խնդիրը, պարոն Յոնսյանն էլ նշեց, դուք էլ կարող եք նայել, համայնքների, հատկապես խոշոր համայնքներում թեկնածուները առաջադրում էին կոնկրետ անձանց անունով ստեղծված դաշինքները, այսինքն ոչ թե կուսակցություններն էին երևում, այլ կուսակցությունները մնում էին ստվերում այն իմաստով, որ պարզա դաշինքի ձևավորման համար առնվազն երկու կուսակցություն է պետք։ Հիմա շատ միամիտ հարց եմ տալիս, այդ կուսակցություններն են այդ անձանց գտել, որ իր անունով դաշին կազմեն, մասնակցեն, թե այդ անձն է այդ կուսակցությունն ֆորմալ առումով գտել, որպեսզի զուտ դաշինքը ձևավորի։ Ես ավելի հակված եմ, որ ուրեմն անձը, որպեսզի դաշինքով հանդես գա եւ իր անունը ֆիքսվի, որտեւ դա է կարեւոր, ինքը կուսակցությունն գտել է եւ հարմարացրել է, որտեւ շատ դեպքերում նույնիսկ դրամագծորեն հակառակ հայացքներ ունեցող կուսակցություններ, օրինակ համար մեր Վանաձորում նույնիսկ այնպիսի մի կուսակցություն երկար ժամանակ մոռացել է, Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցություն, հա,
որը առաջադրեց, ասենք տեխնացնուից մեկին 15% հաստաց։ Հիմա ինչա, բանազում սոցիալիստական գաղափարները ընտրազանգվածի 15%-ի հավանություն ունեն, իհարկե ոչ, այդտեղ անձնա բան այլ։ Այս առումով ժողովրդավարության տեսակետից մենք իհարկե երկար ժամանակ ունենք ճանապարհ ունենք անցնելու։ Ինչի համար? Որտեվ ժողովրդավարության համար իհարկե շատ կարևոր է մրցակցայինը, ընդ որում մրցակցությունը բավական մեծ էր, հա, մեծ համայնքներում։ Եվ այդ մրցակցությունը ուղեկցվում էր իմ ասած նաև առանձին դեպքում չթույլատրված, ոչ օրինական գործիքների կիրառմամբ, բայց ժողովրդավարությունը նաև բովանդակային կողմ ունի, և այդ բովանդակությունը դա գաղափարների մրցակցությունը պետք է լինի։ Գաղափարների մրցակցության առումով ես պետք է ասեմ, որ ցավոք սրտի այս ընտրություններում գաղափարային մրցակցություն չկար, և չէր կարող լինել, որովհետև արձանագրում ենք, որ կուսակցությունները համայնքներում որպես այդպիսին կայացած չեն, այսինքն ճիշտ ասած տարօրինակ մի այդպիսի մի կարծիք բանն հնչեցվում, որ տեղական ինքնակառավարման մարմինները չպետք է քաղաքականացնել, ցանկացած ընտրություն ինքը քաղաքական բովանդակություն ունի։ Ամեն դեպքում, պարոն Սաքունց, համապետականի համեմատ միշտ որպես կանոն ենթադրվում է, որ թիմ ընտրությունները ավելի քիչ քաղաքականացված պետք է։ Գիտեք, ոչ, ցանկացած ընտրություն պետք է լինի քաղաքական իր բովանդակությամբ։ Չի կարող թիմի ընտրությունը քաղաքական բովանդակություն չունենա։ Հետևանքը թե ինչու՞ մեր մոտ երկար ժամանակ քաղաքական բնույթ չի ունեցել, որովհետև կուսակցություն նախ առաջերտին ունեցել ենք միակ կուսակցական դեֆակտո եւ դե յուրե ըստեյության կարող ենք ասել միակ կուսակցական համակարգ, երբ որ ազգային մակարդակով մի կուսակցություն հաղթում էր, բոլոր համայնքներում այդ նույն կուսակցությունը հաղթում էր։ Հիմա այս առումով այստեղ բազմազանություն կա, տեսեք, նույնիսկ խոշոր համայնքներում կամ բանը ոչ թե քաղ պայմանագրի կուսակցությունն է հաղթել, հա, այլ կուսակցություններ են հաղթել։ Այս առումով նույնիսկ եմ կրկնում, նույնիսկ ժողովրդավարական, ասենք ասեմ, ժողովրդավարական process-ի սկզբնավորման ամենասկզբում ենք։ Իրապես այս բոլոր խախտումների ցանկով հանդերց նրանց ծավալը այնպես ինչ էր, որ մեր համար, ասենք թե հիմք հանդիսանար կասկածի տակ դնենք, որ ասենք թե ընտրողները, հա, իրանք ազատ չեն եղել իրենց կարծիքը արտահայտելու, իրենց դիրքորոշումները ներկայացնելու։ Շատ մյուս կարևոր հանգամանքը քվեարկության արդյունքները կեղծված չեն։ Քվեարկության արդյունքների ամփոփման հետ կապված մենք բողոքներ, հա, որ ասենք թե կեղծվել են, չունենք, բայց բովանդակային առումով, քանի դեռ կուսակցությունները համայնքներում չեն զարգացել և համայնքային խնդիրների վերաբերյալ կուսակցությունը ծրագրեր չի մշակել որպես կուսակցություն, բնականաբար դեռ լա ժողովրդավարական սահմանավորման սկզբում ենք։ Ես գտնում եմ, որ այո, սա շատ կարևոր գործընթաց էր, այս ինքնակառավարման մարմինների ընտրությունները ազգային ժողովից հետո համայնքային մակարդակում քաղաքական ուժերի, ուրեմն, կայացման և դերի բարձրացման առումով, բայց դեռ ճանապարհ ահագին ունենք անցնելու, որ անհատները չկարողանան օգտագործեն կուսակցության անունները զուտ ձևական իմաստով, այլ կուսակցությունները իրենց ծրագրերի կարողանան ներգրավել անհատներ, որպեսզի իրենց ծրագրերը իրականացնեն, թե չէ հիմա ստացվում է ցավոք սրտի այնպիսի մի պատկեր, որ համազգային մակարդակում նույնիսկ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ այդ կուսակցությունները չկային, մեկ է տեղական ինքնակառավարման մարմիններում ի հայտ եկան, հա, կարելի ասել նույնիսկ կենթանի դիակի վիճակում գտնվող կուսակցությունները ի հայտ եկան, հա, իհարկե սա քիչ կներեք լուրջ չի ասել, թե որ գիտեք բազմակուսակցական համակարգը համայնքային մակարդակում կայացել է, բայց մյուս մենք մտահոգություն ենք արտահայտում, որ իշխանությունը, գիտեք, եթե թիմի մակարդակով ոչ ԿՊԱ-ական ներկայացուցիչները օգտագործում են եւ այլն, դա էլ անթույլատրելի, բայց քաղաքական ղեկավար ուժը, ազգային ժողովի մեծամասնության ուժը, իր ներկայացուցիչները, երբ որ վարչական ռեսուրսների չարաշահման, ուրեմն, քայլեր են կատարում, թեկուզ 1, թեկուզ 2, թեկուզ 3, կապ չունի, դա լավ օրինակ եւ լավ ուղերձ չի մտնոլորտի ձևավորման առումով եւ տենդենսների առումով։ Ես կարծում եմ, որ պետք է մենք այս ընտրությունները
տիմի ընտրությունները ունի մի քանի վերլուծության ռեսուրս։ Եթե նախորդ միջև 18 թվականի ընտրությունները քննարկման նյութ չկար, ինչի՞ մար, որովհետև միակուսակցական եւ հստակ էր։ Ապա հիմա բավական նյութ կա թե քաղաքական վերլուծության համար, թե ընտրական գործընթացների տեսակետից վերլուծության համար, թե տեղական նշանակության գործոնների եւ քաղաքական գործոնների համադրության համար, այսինքն վերլուծելու խնդիրներ բացահայտելու, լուծելու, քաղաքական միտքը զարգացնելու, հա, բավական շատ հարուստ նյութ ունենք եւ սա է ամենից կարեւորը, միտքի զարգացման շատ լուրջ ռեսուրս է տրված եւ այս առումով այո, մենք ժողովրդավարության տեղական մակարդակում ժողովրդավարության ձևավորման, հա, ոնց որ ստարտը տվել ենք, բայց իմ նշած եւ մեր կողմից արձանագրված այդ խախտումները պետք է մտահոգեն, որպեսզի հաջորդ ընտրություններին այդ խախտումները ընդհանրապես բացառվեն, այսինքն ոչ թե դու հույսը դնես խախտման կամ բյուջեի ռեսուրսները կամ բիզնես ռեսուրսները օգտագործես ընտրողին գրավելու կամ ընտրողի նկատմամբ որոշակի, հա, սահմանափակում մտցնելու վրա, այլ քո ծրագրերի եւ գաղափարներով դու ընտրողին գրավես։ Սա պետք է լինի գերական, սա պետք է լինի հիմնական միջոցը, որի դեպքում մենք կարող ենք խոսել արդեն ամբողջական ժողովրդավարական, ուրեմն, պրոցեսի մասին։ Դուք պետք է ապագայի մասով եք, հա, պետքերի այսպես առումով խոսում, բայց ունենք պատկեր, ԿՊ-ն փաստորեն հաղթել է 36 համայնքներից 25-ում, պարտվել է Մասիսում, Աբովյանում, Վանաձորում։ Սա ինչ ահազանգ է իշխանական ուժին, գործող իշխանությանը, եւ ձեր խոսքում նաեւ նշեցիք անհատների, հա, կարող ենք ասել իսկապես, որ պայքարը անհատների այդուհանդերձ միջև է։ Գիտեք, ես հիմա չեմ ուզում հավակնեմ ինչ-որ ամբողջական բաներ տամ, եզրահանգումներ տամ, ես ասեցի բավական նյութ կա վերլուծելու համար, որովհետև հիմա եթե ֆորմալ վերցնենք այն, ասում եմ 36 համայնքներ 24 ԿՊ-ն հաղթելա, բայց ընտրողների քան թվի մասին է խոսքը, համայնքների թվով մեկ բան է, ընտրած զանգվածի թվով, ասենք թե որտեղ որ քաղ պայմանագիրը առաջադրելա, բոլորին այդ պատկեր կլինի, որտեղ Վանաձորի դեպքում ասենք թե ընդհանրեն 25%-ը շատ մի քիչ ավելի թվային առումով ավելի մեծ բան պարունակություն ունի, քան թե ընդհանրեն մի 10 համայնքի ընդհանրեն ընտրազանգվածը, որտեղ ԿՊ-ն ասենք ստացելա կամ հաղթելա։ Նկատուն եմ եկեք այդ բաների վրա, այդպիսի թվաբանության վրա կամ դրա հիման վրա եզակացություններ չանենք։ Խնդիրը հետևյալն է. խոշոր քաղաքներում արձանագրում ենք Գյումրիում եւ Վանաձորում, հա, քաղ պայմանագիրը չի հաղթել։ Եվ սա շատ լավ է, որ չի հաղթել։ Իսկ ո՞վ ասել, որ պետք է անպայման։ Դուք պատկերացնեք, մենք ոչ թե շատ լավ այն իմաստով, որ ինչ որ բան կա, կողմնորոշում ունենք այս կամ այն կուսակցության դեմ կամ կողմ, չէ, միակուսակցական ֆենոմենը ջարդվել է, այդ միակուսակցականությունը դեֆակտո, որ ազգայինում պետք է մի կուսակցություն, որ հաղթման պայման բոլոր տեղերը պետք է այդ մի կուսակցությունը, ուրեմն, համատարած, եւ դա որպես ճշմարտություն, աքսիոմա պետք է ինքը նաեւ ներկայացված լինի, այդ ֆենոմենը ջարդվել է, շատ լավ է։ Սա է ժողովրդավարության բանը։ Մեր Ավանազորի ավականում 5 կուսակցություն, դաշինք ներկայացված են եղել։ Սա քաղաքական մշակույթի զարգացման ռեսուրս է, չէ՞, վերջին հաշվում դիսկուսիա է գնալու, վերահսկելու Գյումրիում, կասեմ 4 կուսակցություն էին, չէ՞, բանը ներկայացված ավականում։ Դա էլ է նորմալ, ի՞նչ ա եղել։ Ուրեմն դաշինքների ձևավորման, այսինքն ընտրության արդյունքներից հետո կոալիցիաների կազման, ազգային իշխանության հետ այլ կուսակցությունը ներկայացնող կամ այլ քաղաքական ուժը ներկայացնող ուժի եւ այլ բանը կուսակցություն ներկայացնող ազգային մակարդակում կառավարության միջև երկխոսության, համագործակցության աշխատելու այս մշակույթը պետք է ձևավորվի։ Հասկանում եք, այս միակուսակցական ֆենոմեն ասածը ինչից է զրկել, շատ-շատ ավանդույթներ, շատ-շատ, ուրեմն, սովորույթներ ժողովրդավարության տեսակետից, այդ ամենից զրկված ենք եղել 20 տարի առնվազն, հա, 20 տարուց ավել։ Հիմա դա ձևավորման փուլում է, ես ասում եմ։ Ծովագյուղում եւ Սեմյոնովկա այդ ունիկալ դեպք է, չէ՞, վերջին հաշվում։ Բանից պարզվում է, թե ոչ միայն ընտրողները չեն գնաց, այլ ընդհանրապես վստահված անձիք էլ չեն առաջադրված եղել։ Այսինքն բոյկոտվել են ընտրությունները։ Մարդիկ իրենց քաղաքական դիրքորոշումը
նկատունեմ համայնքի բնակչությունը, ես դիրք որոշումը վերաբերում ենք արտահայտել են խոշորացման։ Եթե ասեմ, ես խոշորացման հետ կապված էլ հարցերը մենք այստեղ արձանագրում ենք, որովհետև խոշորացված համայնքի առանձին բնակավայրերի ղեկավարները, երբ որ մնացել են, հա, այդ գույքագրումը չի արվել հանձնելու նոր խոշորացած համայնքին, որովհետև եւ դրա համար բնակավայրերի ղեկավարները իրանք իրանց համայնքի այդ բյուջեներից սոցիալական օգնությունները բախշել են։ Ի դեպ, սա պետք է գլխավոր դատախազության կողմից քննության առարկա դառնա, եւ ճիշտ նշվեց պարոն Յանուսյանի կողմից, այդ ոնց է լինում, որ Գորիսի դեպքում, եթե դա արդարացիորեն պետք է քրեական գործառույթ, իսկ այս դեպքում չի կարողացում։ Այս անդրողական մոտեցումը եւ դա անթույլատրելի է, թեկուզ նույնիսկ եմ կրկնում, եզակի դեպքեր լինի, բայց պետք է միատեսակ լինի։ Ազդելա դա, ես պարզ ասեմ, նույնիսկ ընտրողների դա չի ազդել։ Որտեվ այդ սոցիալական օգնությունը, ասենք թե 20,000 դրամը կամ 1-2 հոգու կամ ասենք թե ցեմենտ, մի դեպքում ցեմենտ էին տրամադրել, պատկերացնու եք համայնքի բյուջեից հատկացնեն այսքան գումար, չգիտեմ, կամ այսքան օգնություն որպես ցեմենտ։ Դե ինչ պետք է ազդի, չի ազդել այդ բաների վրա, բայց գործողությունը պետք է պատասխանը պատժվի, որպեսզի դա չշարունակվի։ Սա է, այսինքն մենք չպետք է այս ընտրությունների արդյունքում բացահայտված խնդիրները անտեսենք, հակառակ դեպքում դա կընկալվի որպես անպատժելի, իսկ անպատժելության հետևանքները մենք գիտենք, թե ինչ ազդեցություն կարող ունենան մեր ուրեմն կյանքի վրա։ Այսինքն խոշորացման արդյունքում համամասնական ընտրակարգի միջոցով ընտրություններն էլ մարտահրավեր հանդիսացան, որտեղ կուսակցությունը այդ ընթացքում չէին կարող նաև իրենց սկզբնական կառույցները այդ խոշորացած համայնքի առանձին բնակավայրերում հա զարգացնեն։ Սա էլ նույն մարդը, բայց ասում եմ, սա սկիզբն է։ Ես ավելի շատ համակարգի հնարավորությունն եմ գնահատում, երբ որ ասում եմ պետք է, այսինքն ինքը տալիս է այդ գործընթացների համար ճանապարհ, այդ ինստիտուտների ձևավորման համար ճանապարհ է բացում։ Դրա համար իհարկե դեռ պետք է ջանքեր գործածել։